Աշխարհում նոր տիպի կորոնավիրուսով վարակվածների թիվը մոտենում է 120,000-ին, աճում են մահվան դեպքերը, բայց եւ ավելանում է ապաքինվածների թիվը։ Եվրամիությունը համաճարակի դեմ պայքարի համար 25 միլիարդ եվրոյի ներդրումային հիմնադրամ է ստեղծում։ Եվրամիության անդամ երկրներից Իտալիայում իրավիճակը շարունակում է մնալ ծանր, այստեղ 10,000 մարդ վարակված է, ավելի քան 600 մարդ մահացել է։ Միայն մեկ օրում մահաբեր վարակով հիվանդների թիվն ավելացել է գրեթե 1,000-ով։ Իսկ միայն 3 վարակը 168 մարդու կյանք է խլել։ Երեքշաբթի օրը Իտալիայում կորոնավիրուսի ախտանիշով հոսպիտալացվել է մոտ 5,000 մարդ, նրանցից շուրջ 900-ը տեղափոխվել է վերակենդանացման բաժանմունք։ Իշխանություններն աննախադեպ քայլեր են ձեռնարկել վարակի տարածումը կանխելու և մահվան դեպքերը նվազեցնելու համար։ Իտալական կառավարությունը հորդորում է բնակիչներին ոչ միայն չճամփորդել, այլև չլքել սեփական բնակարանները։ Երկրի մի շարք քաղաքներ երբեմնի զբոսաշրջային կենտրոններից Միլանը, Ռոմը, Վենետիկը ինքնամեկուսացվել են։ Երբեմնի մարդաշատ այս բնակավայրերն այսօր ուրվականների քաղաք են հիշեցնում դատարկ ու լուռ փողոցներով։ Իտալիայից հետո կորոնավիրուսը ակտիվորեն տարածվում է Ֆրանսիայում, այստեղ վարակվածների թիվը հասել է 1784-ի, մահացել է 33 հոգի։ Այսօր վաղ առավոտյան Փարիզյան պարբերականը հայտնել է, որ կորոնավիրուս է հայտնաբերվել նաև Ֆրանսիայի նախագահի քարտուղարության ղեկավարի մոտ։ Նախագահ Էմանյուել Մակրոնը դիմելով քաղաքացիներին հորդորել է իրատես լինել և նախազգուշացրել է, որ համաճարակը նոր է սկսվում։ Ելիսեան պալատի ղեկավարը շեշտել է, որ վարակի զարգացման վերաբերյալ թափանցիկ տեղեկատվությունը պետք է ուղեկցվի հանրային հանգստությամբ։ Եվրամիության երկրներից Չեխիայում, որտեղ հաստատվել է ընդհանուր առմամբ 63 դեպք, կառավարությունը փակել է բոլոր ուսումնական հաստատությունները, արգելել 100-ից ավելի մարդու մասնակցությամբ զանգվածային միջոցառումները։ Ուսումնական պարապմունքները չեղարկվել են նաև Հունաստանում, Լեհաստանում։ Լեհաստանում կորոնավիրուսը հայտնաբերվել գեներալ Յարոսլավ Միկիի մոտ, ով վերադարձել է Գերմանիայից, որտեղ հանդիպել էր ՆԱՏՕ-ի երկրների բանակների հրամանատարության ներկայացուցիչների հետ։ Գերմանիայում երեքվա դրությամբ 6 շրջաններում հայտնաբերվել է 200 նոր դեպք, վարակվածների ընդհանուր թիվը 1139 է, նրանցից 3 հոգի մահացել են, 3 զոհերն էլ տարեցներ են։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը վկայակոչելով մասնագետների կանխատեսումները հայտարարել է, թե կորոնավիրուսով կարող են վարակվել Գերմանիայի բնակիչների 60-ից 70%-ը։ Խոսքը մի վարակի մասին է, որը մեզ անծանոթ է, որի դեմ մենք պատվաստանյութ չունենք, որի համար մենք նաև համբերություն չունենք, հայտարարել է Մերկելով։ Հիշեցնենք, պաշտոնական հանդիպումների ժամանակ վերջին շրջանում ձերք սեղմումը փոխարինել է ժպիտով։ Մեծ Բրիտանիայում կորոնավիրուսով վարակվել է առողջապահության նախարար Նադին Դորիսը։ Նրանից բացի թագավորությունում ընդհանուր առմամբ արձանագրվել է հիվանդության շուրջ 380 դեպք, մահացել է 6 մարդ։ Կորոնավիրուսի օջախ Չինաստանից վերջին 2 ամսվա ընթացքում առաջին անգամ դրական լուրեր են ստացվում։ Հուբեյ նահանգում զգալիորեն կրճատվել է նոր դեպքերի թիվը, իշխանությունները մեղմացրել են կարանտինի ռեժիմը, նահանգը թեև շարունակում է փակ մնալ, բայց ներսում վերացվել են մարդկանց տեղաշարժի սահմանափակումները, վերականգնել է հանրային տրանսպորտի աշխատանքը։